Ինչպես նշեցիք, այս տարվա մայիսին 2018-ի նույն ամսվա համեմատ արձանագրվել է արտահանման 11.7% աճ։ Որոշ ապրանքների արտահանումը աճել է երկնիշ ցուցանիշով, եւ այսպես 2019-ի մայիսը 18-ի նկատմամբ ոսկերչական իրեր 201.8%, ադամանդե քարեր 14%, ձուկ 65%, բուսական ծակման արտադրանք 86.2%։ Իսկ հա 2019-ի հունվար-մայիսը 2018-ի հունվար-մայիսի նկատմամբ արձանագրել են հետևյալ ցուցանիշները. ոսկերչական իրեր 86.1%, շոկոլադ 32.7%, ձուկ 35%, գինի 15.1%, բուսական ծակման արտադրանքներ 12.6%։ Հուլիսի 8-ից ավելանում է Հայաստանից Ռուսաստան չվերթների քանակը։ Արմենիա ավիաընկերությունը օրական 2 չվերթ կիրականացնի Երևանից դեպի Մոսկվա։ Պոբեդա ավիաընկերությունը հուլիսին կավելացնի չվերթների հաճախականությունը և կիրականացնի Գյումրի-Մոսկվա-Գյումրի հավելյալ 8 չվերթ։ Երկու ավիաընկերություն փոխում է օդանավերի տիպերը։ Aeroflot ընկերությունը յուրաքանչյուր չվերթին կավելացնի 40 նստատեղ, իսկ Nordwind ավիաընկերությունը 4 չվերթ կիրականացնի 400 տեղանոց օդանավերով։ Բյուջեի եկամուտների ավելացման հաշվին 834.250.000 դրամ կհատկացվի 284 դպրոցում ինժեներական լաբորատորիա ստեղծելու համար։ Այս թիվը կառավարությունը ուզում է հասցնել մինչև 475-ի։ Ավելի քան 374 միլիոն դրամ էլ կհատկացվի մի շարք բուհերի, դպրոցների վերակառուցման, շենքային պայմանների բարելավման, մարզադահլիճների կառուցման համար։ 2019 թվականի ոռոգման շրջանը, որպեսի պատշաճ եւ արդյունավետ կազմակերպվի, կառավարությունը կմարի ջրօգտագործող ընկերությունների տարիների շարունակ կուտակած ավելի քան 4 միլիարդ դրամ պարտքը։ Ծախսված էլեկտրոէներգիայի գծով պարտքը 873 միլիոն դրամ է, ջրարի գծով պարտքը ավելի քան 1 միլիարդ 247 միլիոն դրամ։ Կուտակված աշխատավարձի գծով պարտքը 735 միլիոն 800 հազար։ Չկատարված հարկային պարտավորության գծով ավելի քան 322 միլիոն դրամ։ Եվ վերջին թվերը քրեական քրոնիկոնից սոցիալական ապահովության ոլորտում 1.5 տարում հարուցվել է 166 քրեական գործ, պետությանը հասված մնասը մոտ 800 միլիոն դրամ է, 139 միլիոնը վերականգնվել է։ 249 մարդու մեղադրանք է առաջադրվել, 33-ը արդեն դատապարտվել են տարբեր վճիռներով։ Կաշառք վերցնելու դրվագով էլ հարուցվել է 113 քրեական գործ։ Այս շաբաթվա թվերն այսքանն էին, բայց հիշեք, կյանքը վիճակագրություն չէ։